Վարդ ձեզ սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է եւ այսօր մենք կշարունակ ենք խաղալ Rome 2 Total War Հայաստանի կամպանիա։ Այս սերիայում մենք կգրավենք 99% հավանականությամբ կգրավենք Տաննայիսը եւ այս ստրուկներին կփորձենք ոչինչ հասնել կամ առնվազն հեռացնել մեր հողերից։ Չնայած այս պահին նրանք հենց սահմանի վրա են կանգնած, կարող է տրապեզուսը ոչինչ չասնել նրանց, մենք նույնիսկ չխառնվենք, բայց առաջին եւ նաեւ մենք կարող ենք գնել հակը գրոհի եւ գրանցել սաման դառը, քանի որ նրանց զորքը կհարձակվի մծխեթայի վրա եւ չի կարողանա գրավել, քանի որ նրանք հետեւակ չունեն եւ չեն կարող գրավել պատը, եւ մենք կարող ենք արագ հակագրոհի գնել, դրա համար մեզ պետք են նոր զինվորներ։ Տեսեք, մենք արդեն կարող ենք ասնավորներ, պարսկական հոբլիտներ վարձել, բայց եկեք ավելավը պարսկական հոբլիտներ վարձենք, քանի որ ասնավորները նոմադների, այսինքն քոչվորների դեմ անիմաստ է ուղղակի վերցնելը, քանի որ նրանք ամբողջովին, նրանց զորքը ամբողջովին ձիերից է բաղկացած, այն կարող ընդամենը 1-2 շատ թույլ հետևակ լինի, որին ձիու 1 հարվածով, օրինակ զորավարի կարող ենք վերացնել, այնպես որ եկեք վերցնենք բարսկական հոբլիտներ եւ շարժվենք դեպի Սամանդար, եւ ինչ այդ եկեք գրավենք Տանայսը։ Գնաց Մարը խոսա մեզ ձեռք չի տալիս, եկեք սպասենք։ Այսա արդեն լավ է։ Ուրեմն, փակում ենք այս ուժերի աղյուսակը եւ զորավարին այստեղ, մյուս թեթևներին այստեղ, բոլոր բարձրակավորներին մենք այստեղ բաժանում ենք մոտավորապես հավասար խմբերի եւ չէ, այս կողմը մի քիչ շատ եղավ, եկեք այսպես անենք։ Մի մկնիկ այսօր լավ չի աշխատում, տակի ռեզինները պոկվել են եւ շատ չոր է գնում Արցախ, այնպես որ կարող է իմ կառավարումը, micromanagement-ը կարող է ավելի վատ լինել, քան սովորաբար։ Լավ, սկսենք, տեսնում ենք նավեր, դրենք մեր պարսատիկավորներին այստեղ, որ հենց նավերի մեջ էլ ոչինչ չասնենք նրանց։ Եկեք միացնենք fast forward-ը, այսինքն առաջ տանք, եւ այս 4 հոգուն էլ այստեղ ուղարկենք։ Հենց նավի մեջ արդեն ոչնչացնում ենք մեկին, շրջվենք եւ փորձենք ոչնչացնել մյուսին։ Եվ այո, տեսնում ենք նրանց մյուս զինամիավորումներն են գալի, նահանջենք, սովորական արագությունը միացնենք։ Կենտրոնը լրիվ ազատ թողեցին եւ եկան, դա քրքիր է։ Լավ, եկեք առաջին հերթին պարսատիկավորների ձեր փազատվենք, քանի որ նրանք կարող են վնասել մեզ։ Այո, սա շատ արագ կստացվի։ Մյուս զինամիավորումը կարող ենք զորավորով հարվածել եւ ոչինչ չասնել այս tribesmen-ներին, նրանք շատ վատ զրահներ ունեն։ Նահանջում ենք։ Այո, այլևս թշնամին պարսատիկավոր չունի եւ զորավարը չարջ է անում tribesmen-ներին եւ ամենայն հավանականությամբ նրանք շուտով կհալեն ուղղակի։ Նահանջում ենք զորավարով, նահանջում ենք, քանի որ զորավարն է գալիս թշնամու եւ կորցնում ենք մի հոգու զորավարի զինամիավորումից
Եվ եկեք ձեռքի ձեռի հետ էլ հարվածենք այս մյուս tribesmen-ներին, այն էլ հետևի կողմից։ Եվ եկեք կենտրոնացնենք կրակը թշնամու զորավարի վրա։ Ընդամենը երկու զինամիավորը մնաց թշնամուն։ Հոպլիտները նրանց իհարկե նրանք հոպլիտներ են եւ էլիտար հոպլիտներ են։ Ահա շատ մարդ կորցրեցինք զորավարի զինամիավորում։ Էլիտար հոպլիտներ են, բայց նրանք իրենց զրահով զիջում են մյուս էլիտար հոպլիտներին, օրինակ Սպարտայի էլիտար հոպլիտներին են զիջում զրահով, այլ չեմ խոսում Ադրիայի հոպլիտների մասին։ Այնպես որ բարձրի կավաները նրանց ոչ շատ դժվար կարող են վերացնել։ Տեսեք թե ինչ արագ են թվերը իջնում։ Եվ զորավարի մահից հետո այս զինամիավորումը ինքն իրենով կհանձնվի արդեն։ Թողենք թող մեր վարսատի կավաները ինքնահաստատվեն այս զինամիավորման վրա, փորձ ձեռք բերեն։ Ես էս զորավարով կոչնչացնեմ նրա զորավարին։ Կարելի է fast forward միացնել և զորավարին էլ մեր հնարավորություն տանք փորձ ձեռք բերելու։ Լավ, հերիք կտանջենք ես խեղջերին։ Եվ ահա տանայի սմերն է։ Ընդամենը մեկ քաղաք մնաց Կրիմեային և մենք նոր զորավար կարող ենք վարձել, շատ լավ է սա։ Սա կարելի ասել փրկություն էր։ Ֆանագորիայում նոր զորավար կվերցնենք, դիպանին վերցնենք, այո, և վերցնենք ձի զորավարտը, ավ ամեն դեպքում կատաֆրակտիս ճիշտը չկա, ինչ-որ շատ մարդիկ են կենտրոնացել այս զորքում, չնայած արժեք, քանի որ հյուսիսից ով ասես կարող է գա մեզ վրա։ Դիպլոմատիկ հարաբերություններին նայենք, սկյուտների հետ շատ վատ է ամեն ինչ։ Պարսկաստան չատարո, ես համոզված եմ, որ նրանք չեն ուզենա մեզ հետ առևտուր անել, այո, չեն ուզում։ Լավ, ձեր գործն է, հետո որ մեր գործերը լավանան, դուք եք գալու մեզ խնդրեք։ Եվ տեսնենք ավարտենք շրջանը, քանի որ գումարը չունենք ինչ-որ բան կառուցելու համար։ Մեր շպիոնի մասին էի լրիվ մոռացել ես, լրտեսի Պոնտուսը հերացնում է իր նավատորմը և կրիմեացիները փոխարեն է գնան հարձակվեն մեր պորտի վրա, չգիտեմ ես թե ուր են գնում, և տրապեզ այս տրուկներին։ Settlement under siege, շատ լավ է, շատ լավ է, տեսնես թե ինչ են անելու նրանք այս նետաձիկներով։ Մենք էլ կշարժվենք դեպի հյուսիս, գրավելու նրանց քաղաքը։ Բայց արդեն երևի պարսատիկավորներ վարձենք, քանի որ նրանք երևի շատ թեթև ձիերք ունենան։ Այստեղ էլ մենք ստվում են շատ մեծ խնդիրներ չենք ունենա։ Ու արտիլերիա նավ,
Շատ լավ է, հետաքրքիր է։ Եվ այստեղ էլ ինչ-որ ստրուկներ են ընդվզել, եկեք արագ ոչինչ հասնենք նրանց, նահանջում են, բայց ամեն դեպքում պետք է ոչինչ հասնենք։ Այնքան պետք է ոչինչ հասնենք, մինչև հանդարտվեն բոլորը։ Ինչ անենք, այս շրջանում հանենք taxation-ը, այսինքն հարկերից ազատենք, շատ ազատենք, թող մի քիչ հանգստանան, հետո նորից կմիացնենք։ Նույն բանը մենք կարել ենք Վրաստանում, այսինքն Վրաստանը պլյուս Գաբալայում, բայց դեռ չեն հանդարտացել այս ռեգիոնի մարդիկ։ Հարավում ամեն ինչ շատ հանգիստ է, եւ ես չեմ էլ փորձի ինչ-որ պատերազմներ սկսել։ Սկսել ենք ընդլայնվել դեպի հյուսիս, այդպես էլ կշարունակենք, եւ գումարել առանձնապես չկա։ Շարժվենք առաջ, եւ ես նկատեցի մի վատ բան, սելևկյանների հետ մենք դեղին ենք։ Ես չէի ուզի սելևկյանների հետ մենք վատ հարաբերություններ ունենայինք, քանի որ նրանք եթե հարձակվեցին մեր հարավային քաղաքները անպաշտպանեն, մանավանդ դուշմանը կգնի նրանց թափի տակ, ինչպես նաև Արսամոսատը։ Լավ, հուսով եմ Եգիպտոսը կողքից կնեղի մի քիչ սելևկյաններին, եթե տեսնենք արդյոք նրանք Եգիպտոսի հետ թշնամական Եգիպտոսի հետ էլ եւ շատ այլ երկրների հետ։ Հիմնականում հիմնական մասը սելևկյանների թշնամիների հենց իր ժամանակին իր հպատակ եղած երկրներն են, նախկին հպատակ փոքրիկ երկրները։ Սելևկյաններով այդ պատճառով շատ դժվար է խաղալ, եւ բոլորը ընդվզում են եւ դառնում են քոթաշնամին։ Լավ, ավարտենք շրջանը։ Your character has a science skill. Հայոց քաջեր, հայոց քաջերին ուժեղացնենք։ Հայոց քաջերը բարձատիկավորների մի կույտ է, այնպես որ +10% missile damage կտանք, որ բարձատիկավորները ավելի շատ վնաս վաճառեն, եւ տեսնենք թե այլ ինչ կա։ Զորավարին տանք ստրատեգիստ երևի ամեն դեպքում, թե warrior plus 4 milli attack skill plus 4 per minute or per minute shot per ավելի արագ ասնում հեռահար կռվի համար նախատեսված զինամիավորումների կրակելու արագությունը, մի խոսքով կրակելը ավելի արագ ասնում կնետահարում թե քարկոցում թե իզակ շմրտել։ Ինչ անենք, չթունավորենք մի քիչ կյանքը կիմերիայի, չնայած գումարը չունենք, թունավորելն է գումարը արժե։ Լավ, երբ պատրաստ կլինեն են կռվելու, այդ ժամանակ էլ կթունավորենք։ Եկեք ավարտենք շրջանը։ Եվ երկար սպասված սկյուտների հարձակումը գնացինք, ի վերջո կօգտագործենք մեր արտիլերիան։ Եվ
Որտեղից են գալու սկյուտները, ահա եւ սկյուտները, եկեք նավերը։ Ո՞ր է բա մեր արտիլերիա նավը։ Այերվի հերվից է գալու։ Ամենայն հավանականությամբ հերվից են գալու, լավ։ Եկեք ուրեմն արջևում դնենք աշխարազորը, որպեսզի նրանք անիմաստ նետեր վատնեն նրանց վրա։ Կացնավորներին այստեղ, զորավորներին այստեղ, մեկ հարվածով ոչնչացնենք նրանց հետևակը։ Այսպեսի, մի քիչ-քիչ են բարձատիկավորները մեր, բայց կարծում եմ հաղթենք մենք ամեն դեպքում։ Ահա եւ նավերը, արտիլերիա նավը, այս կողմից պետք է դնենք արտիլերիա նավը եվ անջատենք այս advisor-ին, խորհուրդ տվողին։ Հիմա ես ռիսկային քայլիկը գնամ եւ զորավարով կփորձեմ ոչնչացնել այս Young Axis երիտասարդ կացիններին։ Ինչու այ ռիսկային, քանի որ մի տոննան նետ կթրչի դեպի իմ զորավարը։ Այն բանից հետո, երբ իմ զորավարը հարվածի այդ երիտասարդ կացիններին, դեռ աշխարհազորի վրա են նետեր փչացնում։ Թշնամիները, այսինքն թշնամին, չգիտես թե ուր են գնում այս կացինները, լավ, եկեք մեր զորավարին տանենք այստեղ ուրեմն։ Այո, սա այն է, ինչ ես ուզում էի, անիմաստ չասնում են։ Ա, կենտրոն է գնում, շատ, շատ լավ։ Զորավարի ստանեն թողը ոչինչ չասնի եւ իմ արտիլերիան էլ իրականում չի կարողանում քրակել, լավ, ուրեմն տանենք այստեղ արտիլերիայով նավը։ Հիմա արդեն Նիզակ շպրտողներն էլ եկան։ Չէ, շատ լավ է գնում ամեն ինչ իրականում։ Ամենավերջին տարբերակը մենք ունենք մեր արտիլերիան։ Արտերելով կարելի է զորավարին միանգամից սպանել, կենտրոնալ զորավարի վրա։ Եվ տեսնենք, 55 հոգի դեռ կա։ Տեսնենք արտիլերիան կհասնի։ Այո, հասնում է արտիլերիան։ Բավականին մեծ տարածության վրա կարող է արտիլերիան սպանել թշնամուն։ Եկեք առաջնանք մի քիչ։ Եվ փորձենք կրակել զորավարին։ Այո, գնաց առաջին կրակը։ Պարսատիկավորներին դնենք այստեղ։ Շատ վատ է, պարսատիկավորներին են նրանք կրակում, ոչ թե էժանագին հետևակին։
Լավ, եկեք արտիլերիայով կենտրոնանանք այս մեր զինամիավորման վրա, զորավարը ինչ-որ թաքնվել է։ Հիմա արդեն զորավարի վրա կենտրոնանանք։ Զորավարը նետեր չունի, բայց չի էլ փորձում հարձակվել, շատ տարօրինակ է, գոնե փորձեր մոտ կռվում ոչինչ հասնելու պարսատիկավորներին։ Եվ համարյա հասնում էր, բայց վերջում քաջությունը չհերիքացրեց։ Լավ, առաջ տենք, եթե պարսատիկավորները հասցրեցին սպանել, հասցրեցին, չէ, հասցրեցին, դուրս են գալիս։ Գիտեք ամենացավալին ո՞րն էր, որ մեր զորավարի անունը Դիպանի էր, իսկ իրեն զորավարի անունը Արամ էր։ Ինչու չէր կարելի հայերին տալ այդ անունը եւ տալ եւ փոխարինել ինչ որ պարսկական անուններ են տվել, եւ այսա արդեն լուրջը ստրուկներն են հարձակվել, բայց արտիլերիան հուսով եմ ես կփրկի, գնացինք։ Եթե իմ զորավարով հարված եմ նրա նիզակագիրներին, իհարկե մի հարվածով կվերացնեմ մի զինամիավորումը եւ կողքիներին էլ մեծ վնաս կտամ, բայց ինչ կպատահի, եթե նրա զորավարը հակահարված հասցնի, ասում եմ շատ վատ բաներ կպատահեն։ Որտեղից են հարձակվելու այս կողմից, ես հուսով եմ արտիլերիան արագ կգա եւ տեղ կհասնի։ Եթե կանգնեցնեմ նրա զորավարի չարջը աշխարհազորով, լավ կլինի, բայց տեսնենք թե ով առաջինը կհարձակվի, զորավարը թե կացնավորները։ Եթե զորավարը առաջինը գա, շատ լավ կլինի, բռնենք զորավարին, քրքրենք, հետո արդեն մնացածը խաղո պարը։ Բայց մի իրար հետ են առաջ շարժվում։ Ուր է իմ արտիլերիան։ Դեռ մենք կհասնենք արտիլերիայից օգուտ քաղել իմ կարծիքով։ Հա, միանգամից կենտրոն են գնում իրանք։ Լավ, ուրեմն եկեք պարսատիկավորներով եւ արտիլերիայով փորձենք ինչ-որ մի բան անել, եւ իհարկե արտիլերիայով պարսատիկներ, ոնց որ ասացի, արդեն արտիլերիայով, պարսատիկավորներով եւ արտիլերիայով, եւ իհարկե ուզում էի ասեի զորավարով ամենավերջում։ Զորավարը գալիս է իմ էժանագին զինամիավորումներին հարվածելու, երևի եկեք պահենք նրան, հետո զորավարով trample charge անենք, չէ, trample charge-ի անել չնայած։ Հիմա կանգնացրեցինք զորավարին եւ չէ, խելացի գտնվեց
արհեստական ինտելեկտը զորավարի վրա են կենտրոնացնում կրակը արտիլերիայի։ Չէ, չի հասցնում ինչ-որ արտիլերիան։ Լավ, եկեք ես հիմա չեմ կողնաչվում խպել, թե չի խպել զորավարով։ Ահա մի երկու հոգու սպանեցինք, եկեք լավ զորավարով խպենք այս փոքրիկ զինամիավորմանը և նահանջենք առակ։ Կապ չունի, որ նրանք պատրաստված են, թե պատրաստված չեն։ Կատաֆրակները քանդու քարապ են անում ամեն ինչ նամանավանդ էժանագին զինամիավորումներին։ Եվ նահանջում ենք և զորավարի վրա ենք կենտրոնացնում կրակը։ 50 հոգի արդեն վատ չէ։ Լավ, մի քիչ հանգստանանք զորավարով, չնայած դեռ մեր զորավարը ֆրեշ է։ Շարժում ենք առաջ։ Ես մի հատ թրեմպլ չարժանեմ, թշնամ ու զորավարին կվերացնեմ ինք արդիքով։ Եվ չարջ, տեսնենք, բայց ցշտամ ու զորավարն է, երև իմ զորավարին կչարջ կանի, չստացվեց չարջը և ես իմ զորավարին կրակեցի, թե չէ։ Լավ, նահանջում ենք, փախչում ենք այստեղից և հետևակ ենք բերում, որպեսզի կանգնացնի ցշտամուն։ Կատաֆրակները լավ զրահ և լավ health ունեն, այսինքն կյանք, առողջություն, այնպես որ կատաֆրակներին այդքան էլ հեշտ չէ ծնկի բերելը։ Նույնիսկ եթե դուս ես քաշում կռվից կատաֆրակներին, կատաֆրակները շատ մարդ չեն կորցնում սկզբի մի երկու անգամը։ Ահա հիմա հակառակ կողմից կգնանք և զորավարին կոչինչ հասնենք։ Իհարկե մեր զորավարը նրանց զորավարին առանց որևիցե խնդրի կոչինչ հասնի։ Կենտրոնացնենք կրակը զորավարի վրա։ Ա, մի անգամ զորավարի մեջքից խփենք և ճակատամարտն ավարտված է, և եթե թրեմփլով խփենք ընդհանրապես դաժան կլինի։ Գնաց, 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 գնաց։ Եվ այո, արտիլերիան շատ օգնեց մեզ այս ճակատամարտում։ Թշնամու զորավարը կորցնում է, քիչ մարդ կորցրեց, հա, որտեղ չարջը լավ չստացվեց իրականում։ Երասոն 5, 53-ի դիմաց, կապ չունի, որ մերոնք հոգնած են, մերոնք ավելի հոգնած են, չնայած թշնամու զինամիավորումն է այնքան թարմ չէ, բայց մերոնք ընդհանրապես ուժասպառ են էքսաուստից։ Լավ, և եկեք լավ մինչև վերջ ոչինչ հասնենք, քանի որ սա նրանց քաղաքը չէր և նրանք ավտոմատ չեն ոչինչ անում։ Արտիլերիան շատ որոշիչ դեր ունեցավ այս կռվում։ Զորավարի զինամիավորումից մի 20 հոգու սպանեց երևի արտիլերիանը։
Լավ, հերիք է։ Ու ամբողջովին ինչ ոչնչացան է ստրուկները։ Increase in rank։ Եկեք ուժեղացնենք։ Եկեք ստրատեգիստն ենք, ստրատեգիստից ավելի ճիշտ բան չկա։ Լավ, երևի այսօր այլևս չհասցնենք հարձակվել Սամանդարի վրա, ամեն դեպքում շարժվենք առաջ եւ մյուս սերիայում արդեն կփորձենք գրավել Սամանդարը։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, շնորհակալություն դիտման համար, հավանեք, բաժանորդագրվեք, կիսվեք ին վիդեոներով, այսինքն տարածեք դրանք եւ ինչ ասեմ, ամենայն բարիք։